Ես աստեղ եմ իմ համագյուղացիների, ընկերների, ինձ կրթած ուսուցիչների եւ ուսուցչուհիների հետ։ Մենք բոլորս էլ եկել ենք այստեղ եւ փորձում ենք այնպես անել, որ մենք չապրենք մեր ծնողների ժամանակվա ապրած կառավարության հետ։ Այսինքն նրանք տեսել են շատ դժվարություններ, բայց մենք քանի որ արդեն հասկանում ենք, որ կարելի է փոխել մեր ապագան ու մեր երեխաների ապագան, նաև ինչու՞ չէ մեր ծնողների ինչ որ չափով ապագան, որովհետև այդ ամբողջությունը կախված է մեր կառավարությունից։ Ճիշտն ասած, մեզ միջև այստեղ հասնելը, ճանապարհներին էլ խնդիրներ առաջանում, քանի որ մենք գիտենք, որ մեծ մասը այսօրվա դրությամբ բոլոր մարզերում կազմում է հանրապետականը, նրանք ինչպես կարելի է ասել, նրանք արմատներով ամբողջ Հայաստանը վերցրել են իրենց, բայց դա այդպես չպետք է մնա։ Մենք հավաքվել ենք այստեղ բոլորս, արդեն գալիս ենք, 10 օրից ավել մասնակցում ենք եւ փորձում ենք ինչ որ բան փոխել մեր պետության համար եւ ինքներս մենք մեզ համար։ Ու ես խորհուրդ կտամ բոլորին, երիտասարդներին, ինչու՞ չէ տատիկներին, պապիկներին նաեւ, ուսանողներին, բոլորին թողան եւ մասնակցեն այս խաղաղ երթին, որպեսզի կարողանանք ինչ որ ժամանակ հետո թե մեր սփյուռք չունենանք, մենք բոլորը գան Հայաստանում ապրեն։ Այսինքն այդ ամեն ինչը նրանից է, որ մեր կառավարությունը մեր այդ մի 20 ամյակ գործող նույն կառավարությունը, նույն ազգանունները ուղղակի փոխվում է իրենց անունները, կարելի է ասել հայր որդի, որդուց թոր, քավոր սանիկ, այս իրավիճակը վերանա մեր երկրից եւ ընտրվի այն մարդուն, որ կընտրեն ժողովուրդը, այլ ոչ թե կբաժանի 5 կամ 10000 դրամ նորմալ ընտրակաշարք եւ կընտրվի ազգային ժողովի նախարար, նախագահ, դեպուտատ, մարզպետ, նման ինչ որ երևույթներ, թո վերանա մեր երկրից այդ երևույթ կոչվող հասկացողությունը։ Մեր համայնքում ոչ, չէ։ Ուրեմն ասեմ սենց, մեր համայնքում չի եղել ոչ մի ճնշում ու չկա, որովհետև մեր համայնքը Հայաստանի այն քիչ համայնքներից է, որ շատ միասնական է, այսինքն ամենամեծից մինչև փոքր մենք բոլորս միասնական ենք, մենք մասնակցում ենք ամեն ինչին միասին, բայց այլ մարզի տեսակով եթե նայենք, խնդիրները առաջացել են, թեկուզև առաջացել են մեր շատ հարգալից ոստիկանները, ուրեմն 16 կվարտալում փակել էին ճանապարհը եւ չէին թողում քաղաքացիներին Երևան ոչ մի ճանապարհով։ Նույնը եղավ Շիրակում, էլի փակել էին ոստիկանները, ու ես ձեզ ասեմ, թե ինչ որտեղ ասում են փակել են մարդիկ ճանապարհները, դա լինում են ոստիկանները եւ ազգային ժողովի պատգամավորները, ովքեր համամասնականով հանրապետականով ընտրվել են եւ հիմա վախենում են, որ կմնան անգործունյա ու կզրկվեն իրանց անձեռնմխելիության իրավունքից, այսինքն կզրկվեն իրանց բիզնեսներից։ Մենակ այդ մարդիկ են գալի ու խոչընդոտում ժողովրդին։ Իհարկե։ Այս 10 օրվա մեջ ես ամսի 23-ին ականատես եղա մի բանի, որ իմ ապրած այս 25 տարիներում ականատես չէի եղել։ Բոլորը ժպտում էին, ուղղակի բոլորը գրկախառնվում էին, մարդիկ զգացել էին ազատության ուղղակի շունչը, հեղափոխության ուղղակի, Սերժ Սարգսյանի հրաժարականով մարդիկ այսքան երջանկացան, ու ես ուզում եմ հասկանալ, թե հանրապետական կուսակցության հրաժարականով մարդիկ ինչքան ուրախանան ու իրանց կզգան, այսինքն հույս է գալիս մարդկանց աչքերին, որ ապրելու հնարավորություն կա կրկին այս երկրում։ Ես ինքս շուրջ 3 տարի ապրում եմ Ռուսաստանի Դաշնությունում, արդեն մի 20 օր է վերադարձել եմ հայրենիք ու շատ ուրախ եմ, որ վերադարձել եմ այն պահին, որ սենց լավ բան է կատարվում, ու ամեն մեկս, եթե չնստի տան ու չնայի կամպուտրով ուղակի ոգևորվի, այլ գա ու իր չնչին մասնակցություն ունենա ստեղ, ամեն մեկը մի անգամ բղավի միացեք, մի անգամ հեռացեք, նման բաներ ու հերիքա, որ մենք կհասնենք մեր երազանքին, այսինքն ով ստեղ է, այդ իր համար երազանք է հեղափոխությունը։ Ասեմ, մենք կերտում ենք պատմություն, մենք լավ պատմություն կերտել ենք 88-ին, անկախություն 90-ին, Ղարաբաղյան հաղթանակ, Արցախյան ազատագրում պատմություն ա եղել, ու դրանից հետո ճիշտն ասած մենք չենք ունեցել ոչ մի լավ պատմություն, անիմաստ, հոկտեմբերի 27-ին ենք ունեցել վատագույն պատմություն, հաղթական ոչ մի պատմություն, ապրիլյան քարորիա ենք ունեցել միակ հաղթանակ, ու ինձ թվում ա հաջորդ մի քանի դարերում խոսելու են այս հաղթանակի մասին, որովհետև սա լինելու ա թավշյա հեղափոխությունը, սիրողական հեղափոխությունը, ու պատմության մեջ սա գրվելու է որպես հաղթական հեղափոխություն։ Վերջնական արդյունքը քո համար որ
Ինձ համար կբավարարի ինձ, երբ որ հանրապետականը ամբողջությամբ հրաժարական տա, բոլորը հավասարվեն, այսինքն չլինի ազգային ժողովում 40 մանդատ, հանրապետականին 50 մանդատ, հանրապետականը հրաժարական տա, բոլոր այն մարդիկ, ովքեր այսքան տարիներ հավաքել ու կուտակել են պետությունից, նրանցից մի քիչ հետ վերադարձվի պետական բյուջե, որպիսի թոշակները ավելացվի, ուսուցիչների աշխատավարձը ավելացվի և նորից լինի ազգային ժողովի խորհրդարանական ընտրություններ։ Ու այդ դեպքում արդեն հավաքի այն կուսակցությունը, որը կհավաքի շատ, և ժողովրդի, այսքան ժողովրդի կողմից ով կառաջադրվի, ում կընտրեն ժողովուրդը, նա էլ կդառնա երկրի վարչապետ և կիշխի երկիրը։ Այո։ Հավատում ես, որ վերջը այսպիսի համաժողովական զարգանքից հետո մարդիկ արժեքային փոփոխություն են ունենալու և այլևս պաշարք չեն ընդունի, չեն վերցնի, չեն բաժանի։ Ոչ, չեմ հավատում, որովհետև այսօր մարդիկ այնքան են նահանջել թե զարգացմամբ, այսօր ստեղ ամեն օր օրորի է մարդ ավելանում, այսինքն տենալով մտածում են հա կլինի, հնարավոր է ինչ-որ բան, կայնի մենք էլ գնանք, դրա համար պետք է ժամանակ, Մոսկվան միանգամից չեն սարքե, այսինքն պետք է մեզ ինչ-որ ժամանակ, որպիսի մարդիկ հասկանան, մենք տեսնենք, եթե մեկին փող ավեկալում, մենք ինքներս պետք ասենք ամոթ է, քու երեխենա դրա համար կյանք տվե, մենք ամեն օր գրեթե Ղարաբաղում տալիս ենք զոհեր ու չի նսվում նրանց մասին, այդ ինչից է, որովհետև մենք միշտ վերցրել ենք գումարը, ընտրել ենք ու վերջ աչքենք փակի ամեն ինչի վրա։ Կփոխվի, այո, որոշ չափով կփոխվի, հաստատ ստեղ դաժե մի անգամ եկած մարդը չի վերցնի փող, իսկ ստեղ արդեն եթե հաշվենք ամեն օրվա եկած գնացածով Հայաստանի 50% եկել ու գնացել է, այդ 50% գումար չի վերցնի։